Գոյամարտ սերիալում լարվածությունն արդեն հասել է այն կետին, երբ յուրաքանչյուր դրվագ կարող է ճակատագրական լինել, նկարահանումները շարունակվում են, բայց արդեն պարզ է՝ առաջիկա սերիաները լինելու են ամենաբարդն ու ամենացավոտը։ Դավիթի այրվածքներով հիվանդանոց տեղափոխվելը դարձավ ոչ միայն ֆիզիկական հարված ընտանիքի համար, այլ նաև բարոյական։ Նա միշտ եղել է տան հենարանը լուռ, աշխատասեր, առանց բողոքելու։ Նրա ձեռքերի այրվածքները կարծես խորհրդանշական էին, այդ ձեռքերը, որոնք ընտանիքի համար հաց էին վաստակում, հիմա անգործ են։ Սա նշանակում է, որ Լեոն ստիպված է լինելու ավելի մեծ պատասխանատվություն վերցնել իր վրա։ Իսկ երիտասարդ տղան ստիպված է ընտրել ընտանիքի գոյությունն ու սեփական արժանապատվությունը, բախումն անխուսափելի է։ Մանանի սպառնալիքներից հետո Գրիշոյի քայլն է հորը խնդրել, որ Լեոյին հետ ընդունի։ Դա շատ բան է հուշում։ Սա առաջին անգամն է, երբ Գրիշոն կարծես ոչ թե ագրեսիվ է, այլ մտահոգ։ Դա նշանակում է, որ ավտովթարի պատմությունը պարզապես դժբախտ պատահար չէ։ Արտոյի մահը Սևան Երևան մայրուղու վրա տարիներ առաջ դեռ ամբողջությամբ չի բացահայտվել, և եթե Մանանն ինչ-որ բան գիտի, ապա դա կարող է փլուզել մի ամբողջ ընտանիքի հիմքերը։ Պարզ է, որ Գրիշոն Մանանի մոտ խոսել է ավելին, քան պատկերացնում էր, նա հնարավոր է կիսվել է կամ խմիչքի ազդեցության տակ ասել այնպիսի բաներ, որ այժմ Մաննան այդ ամենն օգտագործում է նրա դեմ։ Իհարկե, հեռուստադիտողները հաճելիորեն զարմացած են, որ դա անում է ոչ թե իր, այլ եղբոր համար։ Բայց ամենահզոր տեսարանն անկասկած Իննայի խոստովանությունն էր, երբ Իննան Հունանիկին ասում է, որ Էռնային թույլ է տվել ամուսնանալ Ավոյի հետ իր անվտանգության համար, որպեսզի սպանության գաղտնիքը չբացահայտվի, այդ խոսքերը բառացիորեն պայթյուն էին։ Դա նշանակում է, որ Էռնայի ամուսնությունը Հունանը թույլ է տվել, որպեսզի հաշվարկի իր հաջորդ քայլերն ու Ավոյին պահի իր բռի մեջ։ Դա նշանակում է, որ Ավոյի և Հունանի ընտանիքների կապը սկզբից կառուցված է եղել վախի ու գաղտնիքի վրա, ոչ թե սիրո։ Ավոն շահադիտական նպատակներով է ամուսնացել Էռնայի հետ, որպեսզի անընդհատ գումար կորզի, իսկ Հունանը նրան պահի աչքի առաջ։ Եվ այդ ամենը լսում է Գրիշոն։ Այստեղ սյուժեն մտնում է հոգեբանական ամենաբարդ փուլ։ Գրիշոն միշտ ներկայացվել է որպես հոր կամքին ենթարկվող, երբեմն ամբարտավան, երբեմն թույլ, բայց հիմա նա կանգնած է ճշմարտության առաջ։ Եթե նա լռի, կդառնա հանցակցության մաս, եթե խոսի, կկործանի իր ընտանիքը։ Նրա ներսում սկսվելու է իսկական գոյամարտ։ Հնարավոր է նա առաջին անգամ սկսի կասկածել հորը, հնարավոր է նա սկսի հիշել ավտովթարի օրը, մանրուքներ, որոնք տարիներ շարունակ մղվել էին ենթագիտակցության մեջ։ Հայր ու որդի մեղավոր են մարդկանց մահերի մեջ։ Հունանի կերպարը նույնպես ավելի է բարդանում։ Նա մարդ է, ով փորձում է վերահսկել ամեն ինչ՝ Լեոյի մարզումները, ընտանիքը, անցյալը, բայց որքան շատ է փորձում փակել ճշմարտության ճանապարհն, այնքան ավելի է այն բացվում։ Նրա ագրեսիան պապի հանդեպ, Լեոյի հանդեպ, նույնիսկ ընտանիքի ներսում վկայում է, որ նա վախեր ունի, իսկ վախեցած մարդը հաճախ ավելի վտանգավոր է, քան մեղավոր մարդը։ Իննայի խոստովանությունը նաև նոր լույս է սփռում Էռնայի ճակատագրի վրա։ Նա կարծես օգտագործվել է որպես պաշտպանիչ պատնեշ։ Եթե սպանության գաղտնիքը բացահայտվի, Էռնան կարող է հասկանալ, որ իր ամբողջ ամուսնությունը եղել է խաղաքարտ։ Իհարկե, Էռնան գիտի դրա մասին։ Հավանաբար նա էլ ամուսնացել է Ավոյի հետ եղբորը պաշտպանելու համար։ Մանանը շարունակում է մնալ ամենաանսպասելի կերպարն այս հեռուստասերիալում։ Նրա արցունքներն ու համարձակ քայլերը ցույց են տալիս, որ նա պարզապես սիրահարված աղջիկ չէ, նա պատրաստ է ռիսկի դիմել։ Եվ եթե նա իսկապես ունի ապացույցներ կամ հիշողություններ ավտովթարի մասին, ապա հենց նա կարող է դառնալ ճշմարտության բացահայտողը։ Առաջիկա սերիաներում սպասվում է Գրիշոյի ներքին բախումը ծնողների ու խղճի միջև, Հունանի հնարավոր կասկածները, որ գաղտնիքը բացահայտվում է, Լեոյի վերադարձը ռինգ, որը կարող է դառնալ ոչ միայն սպորտային, այլ նաև խորհրդանշական հաղթանակ, Էռնայի և Իննայի հարաբերությունների սրում և ամենակարևորը՝ անցյալի սպանության մանրամասների բացահայտում։ Գոյամարտը հիմա հասել է այն կետին, որտեղ ոչ մի գաղտնիք երկար չի մնա թաքնված։ Յուրաքանչյուր հերոս ստիպված է լինելու ընտրել ճշմարտություն, թե ընտանիքի պաշտպանություն։ Եվ ամենամեծ հարցը մնում է բաց՝ Գրիշոն կդառնա հոր նման մարդ,
թե առաջինն ով կկոտրի այս շղթան առջևում իսկապես ամենալարված սերիաներն են, ու մինչ կբացահայտվեն հետաքրքիր գաղտնիքներ, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի տեղեկացված լինեք շոու բիզնեսյան անցուդարձին, նոր հեռուստասերիալների, հեռուստասերիալներում կատարվող փոփոխությունների մասին և ոչ միայն առաջիկա սերիաներում սպասվում են իսկապես հետաքրքիր զարգացումներ, այնպես որ բաց մի թողեք առաջինը տեղեկացված լինելու ձեր հնարավորությունը, միացեք մեր ալիքին ու եղեք տեղեկացված։